Բարի լույս, սիրելի բարեկամ։ Երբևէ զգացել եք, երբեմն լինում են իրավիճակներ, երբ առաջին հայացքից ամեն ինչ լավ է, նորմալ է, խաղաղ է, բայց հոգուդ խորքում զգում ես, որ չէ, մի բան այն չէ, անհանգստություն կա։ Հիսուսը ասում է. «Զգույշ եղեք, որ հանկարծ ձեր մեջի լույսը չխավարի»։ Այո, իրական, չանհանգստացնող հանգստությունն ու խաղաղությունը գալիս է միայն մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսից։ Այսօր ուշադիր եղիր, քննիր ինքդ քեզ։ Արդյոք դեռ շարունակում ես Քրիստոսի լույսով լուսավորված մնալ։ Արդյոք դու փորձության ու դժվարության ժամանակ կարող ես պահել քո ներքին խաղաղությունը։ Օրհնյալ օր քեզ։